Խարագաուրջի ախալի սամեդիցինո կլինիկա գայիխսնա, ծենտրիս գախսնա զիմերեջի սախմծի փորձ մունեբուլի գուբերնատորի գիվիչի ճինաձ է, պիրվելի մուատգիլ է պահատա նադիրած է, շրոմիս ճամթոլովիսատա սոցիալուրի դացույս մինիստրիս մուատգիլ է վալերի կվարացխելիա գենոլոգիուրի դա լաբորատորիուրի գամոգլև է բիատգիլզ է չահուտարդեպատ հաղնիշնուլի Սամեդիցինո ծենտրիս պշենեբլովիս է դա աղջորիս մեոր է ետապիս տասրուլ է բամդե խարագալուշի գեգմիուրի ամբուլատորի իսադա կադա ուդեպելի Սամեդիցինո Հայրդիցելիս մեր եքն է ուտատ կատ կարգի կլինիկա, գամարդուլի կլինիկա, դա զուստա դես է մոգտա, չու են ծոտա ադրը գավուս են տանվուլատորոլի մի մարդուլ է բա, դա իս մուշավուս կարի խանի ամգոտա, դղես սուկոյ խսնիտ կլինիկա Da, me smartly get frat, rotsa mat me une vodi, amish sakhe berti tsilis tsin, ima toalep shkheda dro, mat amis argjero dat, da pikrobne rom albat es morigi shepireba aris, magram dges ukve realoba. Sakartvelos mtavroba asrulobs tavis zanapirebs, gaixsna ultra tanamedrove samatqofo Kharagaulshi. Da mskavse proyektebi gankhortseleba, gankhortseldebi mertis qola munitsipalitetshi. Հատ կոմում դե ես արի ձալիան դիտիսաչուկարի ակավորովիստույս ժվարի ձերի է գոյլաս դասամատ խոպուսկան, բագրամ թուք էրամի սաճիրովովա իկնեպա, մարդլած ուտրատանավեր դրով իդովի մեորը վամսիտ գոյաս Խարագավուլելիս էսի խո ձալիան սաճիրո մետ ատ այուցիլ է բելի, դա խարագավուլելիս էսարի ձալիան կարգի սաճուկարի։